Նոյեմբերի 23-ին ժամը 16:45-ին Էրեբունի բժշկական կենտրոնից ոստիկանություն ստացվել է հաղորդում, որ գանգուղեղային վնասված, գանգի կոտրված, գլխուղեղի սալջար տախտորոշումով բուժօգնության է դիմել բժշկական համալսարանի 3-րդ կուրսի ուսանող 22-ամյա մի երիտասարդ։ Նա հայտնել է, որ Կոմիտասի պողոտայում մի շենքի շքամուտքում է ընկել ու ստացել վնասվածքները։ Հիվանդանոց մեկնած ոստիկաններին ավելին իմանալ չհաջողվեց, տուժած երիտասարդի վիճակը ծանր էր, թեպետ անզեն աչքով էլ երևում էր, որ վնասվածքները չեն կարող լինել ընկնելու հետևանք։ Կենտրոնական և Արաբկիրի բաժինների քրեական հետախույզները համատեղ ձեռնարկեցին միջոցառումներ և ստացած օպերատիվ տվյալներն իրացնելիս պարզեցին, որ միջադեպը տեղի է ունեցել Կորյունի փողոցում։ Տուժած երիտասարդի և նրա երկու համակուրսեցու միջև անձնական հարցերի շուրջ ծագել է վիճաբանություն, որը վերածվել է ծեծ կրտուքի։ Այդ ընթացքում էլ համակուրսեցիները հարվածներ են հասցրել երիտասարդի մարմնի տարբեր մասերին։ Միջադեպին ներկային եղել նաև այլ ուսանողներ, որոնք փորձել են հնարավորին սկանխել ծեծ կրտուքը։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետի հատկանիշներով։ Հետագա միջոցառումների արդյունքում նոյեմբերի 26-ի երեկոյան մարմնական վնասվածք հասցնողներից մեկը բերման է ենթարկվել ոստիկանության կենտրոնական բաժին, ձերբակալվել, ապա կալանավորվել։ Բացատրական աշխատանքի արդյունքում 2-րդ համակուրսեցին ինքնակամ է եկել բաժին, ներկայացվել քնչական բաժին ու ձերբակալվել։ Նախաքննությունը շարունակվում է, դեպքի հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։